Տրանսպորտային միջոցի հաշվառման համարանիշը սահմանված տեղում չփակցնելը առաջացնում է տուգանքի նշանակում 5000 դրամի չափով, իսկ անընթերնելի կամ ստանդարտին չհամապատասխանող հաշվառման համարանիշով տրանսպորտային միջոցներ վարելը առաջացնում է տուգանքի նշանակում 10000 դրամի չափով։ Ժամանակավոր համարանիշի օգտագործման ժամկետը լրանալուց հետո տրանսպորտային միջոց այդ համարանիշներով վարելը առաջացնում է տուգանքի նշանակում սահմանված նվազագույն աշխատավարձի 20 ապատիկի չափով։